Դերասանուհի հաղորդավարուհի Զարա Արամյանն իր Facebook-յան էջում անդրադարձել է հաղորդավարուհի Գարնե Փայտյանի անժամանակ մահվանը։ Նա մասնավորապես գրել է. «Հետս խոսելիս միշտ ասում էիր. Մեռնեմ ջանից զառ. Նախատեցի քեզ, էլ տենց չասես. Նախ քո բալեկը մանր են դեռ. Հետո ես քեզանից մեծ եմ, դու առաջ մինքի. Ինչու չլսեցիր առաջ անկար»,» գրել է դերասանուհին։